galantly verebiliyor. Bir var mesela bir galantly verebiliyor. Bu oluşumları boşta iyi yapmaktan bunu ikinler, kalkatan ikinler. İşi masin hatta bazı tip kastır kanıtınızı kurmaktan. Yer dirençsiz mi gerekirse yes kalsam. Nah bolori մեղադրանքները բացարձակապես լինում են ինչպես հիշեց Ուշակ Շուշանյանը դատարան ներկայացված կալանքի միջնակցությանը կից նյութերը բացարձակապես նույնն են նույնն էր նաև Արթուր Սարգսյանի նա հայտնի է որպես հաց բերող ծուռ նույնն է նաև նրա մեղադրանքը և կալանքի միջնորդությանը կից նյութերը, նա ևս մեղադրվում էր այն բանում, որ 17-ին հուլիսի խմբի կազմում տղաների հետ մի քիչ գործել գնդի տարած, գրավել է եւ այլն, այսինքն մի քանի օր ներլարված աշխատանքը պետական մարմինների, ԱԱՑ-ի և հատուկ քննչական ծառայության, տվել է այս անվորակ պրոդուկտը, որը իրավունքի հետ և օրենքի տարի առումով բացարձակ անպիտան է։ Ակնհայտ է, որ որոշումները ուղղակի քաղաքական են եղել և անկախ նրանից, թե որոշումներին ինչ գրված կլինեն, դրանց հիմնավոր օրենքները ինչ կլինեին, կանոնները պետք է տրվեն։ Որովհետև հակառակ դեպքում, եթե ինչպես պետական պաշտոնյաները խոստանում էին ապահովել արդարադատական իրավունքը, եւ դա արվեր, ապա առնվազն այն մասերով, որտեղ որ կա, ինչպես իմ գործընկերը նշեց, հանցակազմի բացակայությունը, արկա է քրեական պատասխանատվությունից ազատելու ուղիղ օրենքով նախանշված հիմք և պահանջ, այնտեղ որտեղ հնարավոր չի ուղղակի որևէ, իսկ չի ներկայացվել որևէ փաստ ապացույց հիմնավոր կասկածը հաստատելու համար, այդ ոչ են մեղադրանքները, լարնովազն ոմ է կալանքի որոշումները պետք է չբավարարվեին, կալանքի միջնակցությունները պետք է չբավարարվեին։ 18-րդ հոդվածի մասով ամենաէական հարցը իթիվս այլոց, որոնք մենք այս պահին ուղղակի տակտիկական նկատառումներից ելնելով չենք ցանկանում ներկայացնել, ամենաէականը հետևյալն է. Այս հոդվածով նախատեսված հանցակազմը ամբողջականանում է և պատանդ վերցվածին ազատ արձակելու պայման է տրվում, որպես որևէ գործողություն պետությանը պարտադրելու միջոցով, այսինքն պետության առջև դրվում է ինչ-որ պահանջ կատարելու և դեպի պայմանով պատանդ վերցված անձանց ազատ արձակելու հնարավորություն է տրամադրում պատանդ վերցնողը։ Հիմա ըստ մեղադրանքների ինչ պահանջեր ներկայացվել պետությանը, ներկայացվել է շտաբ ուժօգնություն ՓԲ-ին գնդի տարածք ուղարկել հերթափող շտաբ օգնության, որպեսզի փոխարիներ այնտեղ գտնվող բժիշկների։ Ուրեմն այս պահանջը ինքնին ավելի շուտ որակելի է որպես օրինական պահանջ, որովհետև այս պահանջի բավարարումը գտնվում է պետության դրական պարտավորությունների իրիկում։ Պետությունը պարտավորություն է կրում մարդու կյանքի և առողջության պահպանման համար և կոնկրետ այս դեպքում կյանքի իրավունքի պաշտպանությունը, այդ թվում նաև գնդի տարածքում գտնվող տղաների կյանքի իրավունքի ապահովումը պետության դրական պարտավորությունն է եղել։ պետությունը պարտավոր էր առանց որևէ պահանջ ներկայացնելու շտաբ ուժօգնություն ուղարկել և կամ փոխարինել այնտեղ գտնվող շտաբ ուժօգնության անձնակազմին, որպեսզի վիրավորների կյանքի իրավունքը ապահովվեր, այսինքն նրանց կյանքին սպառնացող վնասվածքների մշակում և դրանց կապակցությամբ ուժօգնությունն արտացվեր այդ անձանց։ Այս պահանջը չի կարող դիտվել որպես 218-րդ հոդվածով նախատեսված հանցակազմի ամբողջականություն, անձնակազմի հարցազրույցների, այլ նաև բազմաթիվ այլ իրավիճակների տակտակ մատությունն է կարծես եղել պետության գործողությունների հիմնական տրամաբանությունը,
որովհետև բազմաթիվ դեպքերում մենք տեսնում ենք պետության ներկայացուցիչների կողմից այնպիսի անպատասխանատու և ոչ պրոֆեսիոնալ պահվածք, որը ինքնին օրենքի և մարդու իրավունքների խախտում է հանգեցնում, այսինքն կյանքի իրավունքի խախտում, որտեղ եղած անմասնատեսված, դրա մենք կանդրադառնանք, մասնավորապես խոսքը վերաբերում է վիրավորումներին, հրազենի օգնության պետական կրակին, հատկապես Արթուր Սարգսյանի ուղղությամբ արձակված 40-ից ավել դիտուկահար կրակոցներին, որոնց արդյունքում նա ուղղակի հրաշքի շնորհիվ ողջ է մնացել, այդ ուղղակի նաև դրանց ամենահերևի ամենաս դրսևորումը հարցազրույցների հրապարակումը, կյանքի իրավունքի տեսանկյունից ամենաս դրսևորումը. Ես ասեմ պատանդների մասով հետևյալը 2018 հոստացի 4 մասը, ինչպես 2017 հոստացի 5 մասը, սահմանում է, որ ենթադրենք, ենթադրյալ անձավոր առարկը կատարվել է պատանդվերացնելու, դրա այդ առարկի կատարումից կամողին հրաժարումը հանգեցնում է պատասխանատվությունից ազատման. Եվ քանի որ բոլոր ոստիկանները ազատ են մնացել, ենթադրաբար ինչ-որ մեկը քննչական խմբից մի քիչ ուշադիր է դարձել այդ մասը, և ոստիկանների մասով չի առաջադրվել միայն բուժ անձնակազմի մասով, և փորձ է արվել այդ մեղադրանքը հիմնավորելու համար գիշերային ժամին բավական վիճելի ազատ կամքի արտահայտման պայմաններում բուժ աշխատողների ցուցմունքներ են փորձվել մեր համոզմամբ, հեսա որոշ ներդություններ ենք ասեմ, թե ինչու մեր համոզմամբ, և այդ ցուցմունքներով փորձ է արվել հիմնավորել, որ այդ բուժ աշխատակիցները ի վերջո իրենց կամքին հակառակ գտնվել են պատանդի կարգավիճակում. Ուրեմն այդ ցուցմունքների ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ բուժ աշխատողների օգտագործած ձևակերպումներն ու բառապաշարը չափազանց մեղմ է, այն չի համապատասխանում այն որակումներին, որոնք հնարավոր է տալ 2014 հոդվածով նախատեսված առարկը որակելու համար։ Մեզ թվում է մեր համեզմամբ, որ դա այն ծայրահեղ կոմպրոմիսն է, որին բուժ անձնակազմի աշխատակիցները ինչ-ինչ պատճառներով գնացել են և ինչ-որ ցուցմունք տվել են այդ ուղղությամբ։ Ուզում ասեմ, որ մենք խիստ կասկածի տակենք դնում այդ ցուցմունքների թույլատրելիությունը քրեական դատապարտության տեսանկյունից, և դրանք և այդ ցուցմունքներով, որոնք այս պահին առկա են և հրապարակված են դատական ընդունության ընթացքում, հնարավոր չի նկարագրված գործողությունները որակել որպես 2018 հոդվածով նախատեսված հանցավոր առարկ։ Այս պահանջելությամբ որևէ մեկին այդ 7 մահերի համար որևէ մեղադրանք առաջադրված չէ այս պահանջելությամբ։